Բարի ուշ երեկո, մինչև անցնելը վերջին օրերին տեղի ունեցած իրադարձություններին ուզում եմ վերհիշենք, թե ինչ տեղի ունեցավ 2021 թվականին։ Ինչպես հիշում եք, ձևավորվեց հայրենիքի փրկության շարժումը, ՀՓՇ-ն, որի արդյունքը եղավ այն, որ անցկացվեցին արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Ինչպես հիշում եք, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը հայտարարեց, որ պայքարում է իշխանափոխության համար եւ ազգային ժողով մտնելու օրակարգը իրենց լինելու է Նիկոլ Փաշինյանի հեռացումը։ Արդյունքում 2021 թվականի ընտրություններով տեղի ունեցավ ընդամենը մեկ բան՝ լեգիտիմացվեց կապիտուլյացիան։ 2021 թվականի ընտրություններին, անկախ նրանից, թե ինչ ձևակերպումներ էին տալիս Նիկոլ Փաշինյանին քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, եղավ մի փաստ։ Այդ բոլոր ուժերը Նիկոլ Փաշինյանի կողմից կազմակերպված ընտրություններին մասնակցեցին եւ ընդունեցին արդյունքները, ընդունեցին փաստացի գնալով ազգային ժողով։ Հիմա վերադառնանք մեր օրեր։ 2026 թվականին Սամվել Կարապետյանը ձևավորեց Ուժեղ Հայաստան կուսակցությունը։ Ուժեղ Հայաստան կուսակցությունը, ինչպես հիշում եք, ձևավորվեց մեր ձևով շարժումից։ Այսինքն Սամվել Կարապետյանը հայտարարություն արեց լրագրողի հետ զրույցում, որ իրենք եկեղեցու հետ կապված հարձակումները Նիկոլ Փաշինյանի կողմից կլուծեն իրենց ձևով, մեր ձևով, ինչի արդյունքում կալանավորվեց, հետապնդվեց եւ ձևավորվեց մեր ձևով շարժումը։ Այնուհետև այդ շարժումը վերածվեց Ուժեղ Հայաստան կուսակցության, որը խոստանում էր իշխանափոխություն, որը խոստանում էր, որ 2026 թվականի հունիսի 8-ին Հայաստանի վարչապետը լինելու Սամվել Կարապետյանը։ Հենց այս խոստման շնորհիվ բազմաթիվ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ գնացին ընտրություններին եւ ձայն տվեցին Սամվել Կարապետյանին։ Հիմա Սամվել Կարապետյանը լրագրողների հետ զրույցում բոլոր այն մարդկանց, որոնք քննադատում են Ուժեղ Հայաստանի գործունեությունը, իր գործունեությունը, անվանում են նիկոլականներ եւ ասում է, որ նրանք սադրում են, որպեսզի իրենք մանդատները չվերցնեն։ Փաստացի 2026 թվականին Ուժեղ Հայաստան կուսակցությունը ընտրություններին մասնակցեց մեկ օրակարգով՝ Նիկոլ Փաշինյանին հեռացնելու օրակարգով։ Այնուհետև ընտրություններից հետո նրանք հայտարարեցին, որ չեն ընդունում ընտրությունների արդյունքները, դրանք կեղծված են, որից հետո նրանք դիմեցին Սահմանադրական դատարան, հայտարարելով, որ չեն վստահում Սահմանադրական դատարանին, իհարկե հարց է առաջանում, եթե չեք վստահում, ինչու եք դիմում, այդուհանդերձ դիմեցին ՍԴ, սպասեցին մինչև ՍԴ որոշումը, այդ ընթացքում մարդկանց ասեցին, որ ՍԴ որոշումից հետո կասեն իրենց գործողությունների մասին, եւ այսօր արդեն կա ՍԴ որոշում։ Այսօր Սամվել Կարապետյանը ասում է, որ իրենք չեն ընդունում ընտրությունների արդյունքները, այս ազգային ժողովը լեգիտիմ չէ, այդուհանդերձ նրանք գնալու են ազգային ժողով։ Պարոն Կարապետյան, տեսեք, ես բավականին բարձր եմ գնահատում ձեր որպես գործարար գործունեությունը։ Ես կարծում եմ, որ այո, հարգանքի է արժանի այն, որ դուք Հայաստանից գնացել եք այլ երկրում, կարողացել եք հասնել նման բարձունքների, օգտակար եք եղել Հայաստանին ինչ-որ հարցերում, բայց դուք քաղաքականությունից առհասարակ շատ քիչ պատկերացումներ ունեք։ Դուք քաղաքական պրոցեսների մասին կամ շատ թեթև պատկերացում ունեք, կամ առհասարակ պատկերացում չունեք։ Երբ դուք գնում եք ազգային ժողով, այսինքն ձեր ֆրակցիան, դուք դրանով արդեն լեգիտիմացնում եք ազգային ժողովը, այսինքն չկա երկրորդ տարբերակ, երրորդ տարբերակ, չի կարող այնպես լինել, որ ձեր ֆրակցիան գնա ազգային ժողով եւ այդ ազգային ժողովը լեգիտիմ չլինի։ Հիմա դուք ի սկզբանե եկել եք եւ հայտարարել եք, որ դուք գալիս եք իշխանափոխություն իրականացնելու։ Ձեր քաղաքականություն մտնելու միակ նպատակը Նիկոլ Փաշինյանին հեռացնելն է։ Դուք դա չեք արել։ Այդ պատճառով ձեզ մարդիկ ձայն են տվել, այսինքն այն, ինչ հասնում է հանրությունից, մեզանից, ժողովրդից, դա ժողովուրդը կատարել է։ Ժողովուրդը գնացել է ընտրություններին, ձեզ քվե է տվել է շատ ավելին, քան նույնիսկ դուք կարող եք պատկերացնել։ Արդյունքում դուք հիմա նույն այդ ժողովրդին ասում եք, որ տրիգերներ են պետք, որպեսզի մենք պայքարենք։ Հիմա եկեք հերթով նայենք, քանի տրիգեր եղավ այս ընթացքում։ Առաջին տրիգերը ընտրությունների գիշերը, երբ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հաղթել է, մինչև քվեաթերթիկների հաշվարկի ավարտը։ Տեսեք, դուք դրան ի պատասխան, եթե իրական ընդդիմություն եք եւ եթե ցանկություն ունեք իրոք պայքարել Նիկոլ Փաշինյանի դեմ, որպես ընդդիմություն պետք է հայտարարեիք, որ ՔՊ-ն չի հաղթել։ Ներկայացնեք այն ընտրախախտումները հենց այդ գիշերը եւ սկսեիք պայքար հենց այդ օրվանից։ Երկրորդ տրիգերը։
Երբ դուք հայտարարեցիք, որ ընտրությունները կեղծված են եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովը իր որոշումով ձեր իսկ ձևակերպմամբ ձայներ գողացավ ԲՀԿ-ից։ Սա երկրորդ տրիգերն էր, որտեղ դուք նորից կարող եք հայտարարել, որ ձեր գործընկերոջ նկատմամբ տեղի են ունենում ապօրինություններ, այս ընտրությունները կեղծ են, չեք ընդունում եւ սկսեիք պայքար, ինչը դուք չարեցիք։ Երրորդ տրիգերը։ Տեսեք, Գագիկ Ծառուկյանի ձերբակալությունը ամենևին անսպասելի չէր։ Նիկոլ Փաշինյանը Քարոզ Արշավի ամբողջ ընթացքում հայտարարում էր, թե ինչ է անելու։ Այսինքն, ի տարբերություն ձեզ, Նիկոլ Փաշինյանը ասում էր, ես գալու եմ իշխանության եւ անելու եմ սա։ Այո, ձերբակալելու եմ, փռելու եմ ասֆալտին, սատկացնելու եմ եւ այլն եւ այլն։ Շատ կանխատեսելի էր, որ ընտրություններից անմիջապես հետո նա ձեռնամուխ է լինելու այդ գործողությունների կատարմանը։ Երբ Գագիկ Ծառուկյանին ձերբակալեցին, եթե դուք լինեիք իրական ընդդիմություն կամ գոնե քաղաքական process-ներից ունենայիք որոշակի պատկերացումներ, ապա դա էլ էր տրիգեր, որպեսզի դուք պայքար սկսեիք։ Դա էլ ձեր համար չեղավ տրիգեր։ Չորրորդը, տեսեք, ձեր ուժը քաղաքականություն է մտել եկեղեցուն պաշտպանելու նպատակով։ Դուք ամեն դեպքում այդպես եք հայտարարել, բայց միևնույն ժամանակ այստեղ ես որոշակի վերապահումներ կանեմ, քանի որ դուք քաղաքականությունը մտաք ձեր կալանքից հետո, այսինքն եկեղեցուն պաշտպանելու մասին հայտարարությունից հետո, եթե ձեզ չկալանավորեին, շատ հնարավոր է դուք չմտնեիք քաղաքականություն։ Այդուհանդերձ ձեր քաղաքական օրակարգում հայ առաքելական եկեղեցու պաշտպանությունը պետք է լինի առաջնային կետում, որովհետև դա հենց այն պատճառն է, ինչի շնորհիվ դուք մտել եք քաղաքականություն։ Ձեր եղբորորդի Նարեկ Կարապետյանը եթեր է անում այն մասին, որ ռուս հաղորդավարները պրանկ են արել, ըստ որի Նիկոլ Փաշինյանի հետ, իբր Նիկոլ Փաշինյանի հետ խոսում է ԵԱՀԿ գլխավոր քարտուղարը, ով հանձնարարում է ավելի շուտ ասում է Նիկոլ Փաշինյանին, որ ամեն կերպ կօգնի Հայաստանում կրոնափոխություն կանեն, կաջակցի հայ առաքելական եկեղեցու վեհափառի դեմ ավելի շուտ պայքարին։ Դուք սա հրապարակում եք, որպեսզի ինչ ցույց տաք։ Այսինքն դուք մեզ, այն մարդկանց, ովքեր 8 տարի շարունակ ամենօրյա կտրվածքով խոսել են Նիկոլ Փաշինյանի բերած վնասների, չարիքների մասին, դուք հիմա եկել եք, որպեսզի մեզ համոզեք, որ Նիկոլ Փաշինյանը վատ վարչապետ է։ Դուք հիմա փորձում եք մեզ նորից ամենօրյա կտրվածքով համոզել, որ Նիկոլ Փաշինյանը ինչ որ հակահայկական օրակարգ է սպասարկում, սխալ գործողություններ է անում, մենք դա շատ լավ գիտենք։ Այսինքն Հայաստան դաշինքը 2021 թվականից մինչև 2026 թվականը, երբ կազմակերպում էր տարաբնույթ քայլերթեր, ակցիաներ, բողոքի ցույցեր, որի միակ նպատակն էր մեզ բոլորիս պատմելը, թե ինչքան վատն է Նիկոլ Փաշինյանը, կարծում եք, որ չի հաջողել այդ գործում։ Եվ հիմա դուք եկել եք, որ եւս մի 5 տարի էլ դուք պատմեք դրա մասին մեզ, ասեք, թե ինչ վատն է Նիկոլ Փաշինյանը։ Մարդիկ եկել են ընտրությունների իմանալով, որ Նիկոլ Փաշինյանը վատն է եւ հույս ունենալով, որ դուք իշխանափոխություն եք անելու եւ փոխելու եք այդ վատ Նիկոլ Փաշինյանին։ Հիմա դուք նորից շարունակում եք մեզ պատմել Նիկոլ Փաշինյանի վատը լինելու մասին։ Այսինքն, նույնիսկ սա ձեզ համար տրիգեր չեղավ, այն թեման, որը ձեր համար պետք է լիներ առաջնայիններից մեկը։ Հիմա դուք հանրությանը այն մարդկանց, ովքեր ձեզ ձայն են տվել, նախ պետք է հստակ ասեք, թե տրիգեր ասելով ինչ նկատի ունեք։ Այսինքն, ինչ պետք է տեղի ունենա, որպեսզի դուք վերջապես սկսեք Նիկոլ Փաշինյանի դեմ պայքար։ Այնինչ դուք ասում եք, որ գնալու եք ազգային ժողով, այնտեղից պայքարեք, պարոն Կարապետյան, այդ հեքիաթները, այդ լապշաները մի անգամ արդեն հայ ժողովուրդը լսել է։ Այսինքն երկրորդ անգամ նույն լապշաները լսել այլևս անհնար է։ Այն, ինչ որ դուք ներկայացնում եք որպես հաղթանակ, որ ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանը չունի սահմանադրական մեծամասնություն, 5 ձայն է կարծեմ պակասում, որպեսզի Նիկոլ Փաշինյանը սահմանադրական փոփոխություններ իրականացնի, հանրաքվեի ավելի շուտ օրինագիծը դնի, ես ձեզ երաշխավորում եմ, 100% երաշխավորում եմ, տեսեք ասում եմ, եթե Նիկոլ Փաշինյանին պետք եղավ այդ 5 ձայնը, նա փակ քվեարկությամբ յուրաքանչյուր հարց, յուրաքանչյուր անցկացնելու է, ձեզանից վերցնելով թե 5 ձայն, թե եթե պետք լինի 10 ձայն։ Ես դա ամենայն պատասխանատվությամբ, ի տարբերություն շատ տղամարդ քաղաքական գործիչների, երբ ես մի բան ասում եմ, ես վստահ եմ դրանում։ Ես ձեզ երաշխավորում եմ։ Եթե Նիկոլ Փաշինյանին պետք լինի սահմանադրական մեծամասնություն, նա դա ունենալու է։ Երկրորդը, դուք հայտարարում եք, որ եթե դուք
չվերցնեիք մանդատները եւ չգնայիք ազգային ժողով, ապա Նիկոլ Փաշինյանը Սահմանադրական դատարանին կհանձնարարեր, որպեսզի որոշում կայացնեին, որ ձեր փոխարեն գնային այլ ուժեր։ Սա նոնսենս է։ Սա անհնարին բան է։ Սա հենց Նիկոլ Փաշինյանի թիմակիցների կողմից շրջանառված կեղծ թեզ է, որպեսզի ձեզ օգնի, որ դուք հիմնավորեք ազգային ժողով գնալը։ Խնդրում եմ, մի կախեք նման ոչ քաղաքական եւ անիմաստ լապշաներ հանրության ականջներից։ Ինչ վերաբերում է Գագիկ Ծառուկյանի ձերբակալությանը, դա ամենևին անսպասելի չէր, ինչ վերաբերվում է ձևին, որ այդ կերպ չէր կարելի, նրան գետնին փռելով նա չէր ընդդիմանում, այո, իհարկե չէր կարելի։ Շատ բաներ չէր կարելի անել, որոնք արվում են վերջին տարիներին եւ ոչ միայն վերջին տարիներին, դրան նախորդող տարիներին էլ են արվել, բայց որpիսի չի կարելի բաները չարվեն երկրում, պետք է լինի ոչ թե անմեղսունակ, այլ պայքարելուն ունակ ընդդիմություն։ Կարող եք ասել, ինչը պետք է Նիկոլ Փաշինյանին խանգարի, որպեսզի վերջինս չանի այն, ինչ ինքը հայտարարում էր ողջ քարոզարշավի ընթացքում։ Լսել եք, նա հայտարարում էր, որ սատկացնելու է, կզացնելու է, անում է հիմա։ Այսինքն ընդդիմության խնդիրը Նիկոլ Փաշինյանի հետ ո՞րն է, որ Նիկոլ Փաշինյանը ինչ հայտարարել էր անում է, դուք էլ արեք ձեր ասածը։ Կամ եթե չեք անում, ասեք երբ եք անելու եւ ինչպես եք անելու։ Ի վերջո տեսեք, յուրաքանչյուր երկրում իշխանության զսպող, վերահսկող միակ կառույցը, այսպես ասած, դա ընդդիմությունն է։ Եթե չկա գործունակ, ոչ անմեղսունակ ընդդիմություն, եթե չկա ընդդիմություն, որը ունակ է պայքարելուն, ապա իշխանությունը կարող է անել ամեն ինչ։ Այո, յուրաքանչյուր իշխանություն կարող է վերածվել բռնապետի։ Բռնապետության կարգերով կարող է շարժվել։ Ես էլ չեմ խոսում այն իշխանության մասին, որը ցանկանում է բռնապետական կարգեր հաստատել։ Նույնիսկ լավ իշխանությունը կարող է դառնալ բռնապետական, եթե չունի վերահսկող, զսպող մեխանիզմներ, իսկ դա կարող է անել միայն ընդդիմությունը։ Հիմա այս իրավիճակում ինչ պետք է անի հասարակությունը։ Նախ հասարակությունը յուրաքանչյուր մարդ, ով որ ընտրել է որևէ ուժի, դա կլինի ՔՊ-ին, դա կլինի Ուժեղ Հայաստանին, Հայաստան Դաշինքին, պետք է հասկանա այդ ուժը հերթական անգամ իրեն խաբել է թե ոչ։ Եթե խաբել է եւ շարունակում է խաբել, ապա այլևս պետք է գիտակցել, որ սпасելու իմաստ ուղղակի չկա, այսինքն պետք է վերջապես մեկ անգամ արձանագրել, որ այդ ուժից ամեն դեպքում այս պահի դրությամբ որևէ ակնկալիք չկա, որ այդ ուժը կարող է ինչ-որ գործողություններ ձեռնարկել, կամ ստիպել նրան, որպեսզի անի այնինչ խոստացել է, եւ եթե չի անում, արդեն հասկանալ, որ այդ ուժից սпасելիք չկա։ Նման իրավիճակներում որպես կանոն միշտ ձևավորվում է այլընտրանքային ընդդիմություն, իրական ընդդիմություն, որը պատրաստ է, կարող է եւ ունի ցանկություն իրականում պայքարել իշխանությունների դեմ, այլ ոչ թե պայքարի իմիտացիա է անում անձնական շահերը սպասարկելու նպատակով։ Այսօր այսքանը։ Իդեպ նշեմ նաև, որ իմ եթերները այսուհետ կհեռարձակվեն երկուշաբթի եւ հինգշաբթի օրերին, ինչպես իմ Facebook-յան էջում, այնպես էլ կտեղադրեմ իմ YouTube-յան ալիքում։ Լավ եղեք, կհանդիպենք։